Bedef վարչությունն են անում փոքր իշխանությունների չանհանգստացումը։ Անհանգստացումը։ Իսկ ինչպես եք պատրաստվում համալրել այդ խոսքը։ Կարծեմ կա սահմանված կարգավորումներ կան, որոնք նախատեսում են թեթափուր մնալու դեպքում ով ինչպես ինչ ժամկետներում է առաջադրում թեկնածուները ինչպես են ընտրվում, մարմինը ինչպես է ամբողջանում եւ նիստերը ինչպես է անցկացնում։ Այդքան շատ անդամների հրաժարականների դեպքում տեխնիկական կազմակերպի ափալ այսպես, որովհետեւ ասենք եթե այսօր քրեական որևէ դատավոր այնքան բանի մասին այնքան կարծիք կհամաձայնվեք, որ ես չեմ կարող բոլորը մեկնաբանել։